համախմբվելու ազգային գաղափարների շուրջ վերականգնելու հետևողական աշխատանքներ իրականացնելու ազգային ավանդույթների վերականգնման, զարգացման և տարածման կազմած։ Այդ իսկ պատճառով մեր անհանգստությունը և ուրախությունը հավասարոզվել են իրար, քանզի մենք շատ պատրաստական ենք ծառայելու ձեր հետ միասին Հայաստանի Հանրապետության հայազգին։ Հարգելի բարեկամներ, և ինչպես նախապես հայտարարել ենք, այս օդակայանում ենք այստեղ Հայ ազգային ճակատ հասարակական կազմակերպության հիմնարկելքի արարողությանը և այդ առիթով կազմակերպված Մամուլի ասուլիսին, որի համար հայտնում ենք մեր խորին շնորհակալություն կազմակերպության բոլոր բարեկամներին, մեր հյուրերին և իհարկե զանգվածային դարատամիջոցներին, ներկայացուցիչներին։ Տեղեկացնեմ, որ ազգային ճակատ անունով կազմակերպությունը ստեղծվել էր 2020 թվականի հուլիսին, և այստեղ այս դահլիճում սեպտեմբերի 8-ին հարաբերակցվել էին նրա նպատակները և խնդիրները։ Այսօր կազմակերպությունը ներկայանում է նորովին, նոր անվամբ, նոր խնդիրներով ու նպատակներով, քանի որ 2020 թվականի սեպտեմբերի 27-ին Արցախի նկատմամբ թուրք-ադրբեջանական սանձազերծած պատերազմի հետևանքով Հայաստանի Հանրապետության և հայ ժողովրդի առաջ ծառացել են լրջագույն մարտահրավերներ։ Ավելեն, որ կազմակերպության հիմնարկելքին այս օրը ևս ունի իր խորհուրդը, և պատահական չէ, որ այսօր հայաստանյան ծառայելական սուբյեկտներից գնացածով նշվում է Վարդան Անստոնը, մենք գիտենք, որ 5-րդ տարում Վարդան Մամիկոնյանը նրա անախորները ոտքի ելան պայքարելու, մարտնչելու հայոց հայրենիքի, հավատքի, ընտանեկան սրբությունների ու ամատիկների համար։ Եվ այսօր Վարդան Անստոնին մենք հավաքվել ենք հայ ազգային ճակատ հասարակական կազմակերպության հիմնարկելքի հանդիսավոր արարողությանը, հավատարիմ լինելով նրանց ուխտին ու դավանանքին և բարոյական իմաստասիրությանը։ Ես փորձեմ շատ հակիրճ այս պահին ներկայացնել հայ ազգային ճակատի նպատակները։ Խնդրեմ ձեր ուշադրությունը։ Առաջին, հայոց ազգային գաղափարականության ձևավորմանը և ազգային ինքնիշխան, ժողովրդավարական, սոցիալական և իրավական պետության կերպման նպաստեղ։ Ազգային պետության կերպման, ազգային ծրագրերի և ազգային նպատակների իրականացման համար հայոց ազգային բնավորության, ինքնության, հիշողության և գիտակցության, մտավոր հոգեկան և բարոյական ներուժի զարգացման, համախմբմանը և անբարմանը, ինչպես նաև Հայաստանի Հանրապետության և Հայկական Սփյուռքի միջև կապերի ամրապնդմանն ու փոխհարաբերությունների արդյունավետ զարգացմանը նպաստելու։ Երրորդ, Հայաստանի Հանրապետության և Հայկական Սփյուռքի, ինչպես նաև հայոց բարեկարգությունը ու հարաճադիմությանը նպատակամիտված ազգային ծրագրերի աջակցության ցուցաբերումը։ Չորրորդ, ազգային արժեքների և ազգային գաղափարների, այդ թվում համամարտկային ու միջազգային նշանակության և հայաստանյան սուրբ եկեղեցու դավանության ու ավանդույթների պահպանմանը, տարածմանը, հանրահռչակմանը և զարգացմանը նպաստելը։ Եվ հինգերորդ, Հայաստանի Հանրապետության և հայ ազգի նկատմամբ միջազգային բարենպաստ վերաբերմունքի ձևավորմանը նպաստելը։ Սա հակիրճ մենք ներկայացրեցինք մեր նպատակներից կախված, նպատակների եթերևս տեսնեմ, որ շատ է, կամատրություն մենք ունենք, ընթացս մենք ձեզ կներկայացնենք, որ այն դրույթները, այն հիմնախնդիրները, որ մենք արձարծում ենք և փորձում ենք այս նոր կազմակերպությունով մենք բարձրացնել, ընթացս մենք ձեզ կներկայացնենք։ Իսկ այս պահին ուզում եմ սիրով, ողջույնի համար, խոսքը փոխանցել, հայ ազգային ճակատ հասարակական կազմակերպության հիմնադիր ղեկավար Գևոր Գևորգյանը։